ուղղակի ամեն 5-րդ բնակիչ տարապում է մաշկի սնկային ախտահարմամբ։ Մաշկի սնկային հիվանդությունների հարուցիչներն են մաշկը և նրա ածանցյալները ախտահարող սնկերը։ Վարակն առաջացնում է քորբողցան, որոնք զարգանում են մարմնի տարբեր մասերում, այդ թվում գլխի մաշկին, աճուկային շրջանում, եղունգներին, ոտքերին, ձեռքերին։ Կախտով վարակվելու առավել տարածված ուղիները, ինչու է շաքարային դիաբետի դեպքում ակտիվանում սնկային ախտահարումը։ Այս և այլ հարցերի շուրջ բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում զրուցել ենք Իզմիլյան բժշկական կենտրոնի մաշկասեռավարակաբան Սամվել Գևորգյանի հետ, ով նախանադարձավ, թե ինչ ասել է սնկային վարակ և ինչպես այն արտահայտվում մաշկի վրա։ Ինքը համարվում է դերմատոլոգիայում ամենատարածված ամենատարածված հիվանդությունների շարքն է, դա միկալոգիան է, ներկապահին անգամ առանձին մասնագետներ դա կոչվում են միկոլոգներ, ովքեր զբաղվում են սնկային հիվանդությունների ախտորոշմամբ և բուժմամբ։ Կոնկրետ ձեր հարցին պատասխանեմ, հիվանդության հարուցիչները դա ախտածին սնկերն են, որոնք լինում են երկու տիպի։ Թելավոր սնկեր, հիմնականում հիմֆոցիտներ, դերմատոֆիտներ, և որոնք բնորոշում են սնկաթելերի և սպորների առաջացմա։ Հիվանդության վարակի աղբյուրները կարող են լինել բոլոր տեղերը, հասարակական բաղնիքներն են, դրանք լողավազաններն են, և անգամ առանց որևիցե պատճառի, առանց շփման կարող են հիվանդանալ մաշկի սնկային հիվանդություններով, որովհետև ինքը նման տիպի սնկեր արտադրում են սպորներ, որոնք երկար անգամ տարիներ կարող են մնալ միջավայրում, ուստի կարելի է առանց կոնտակտի սնկային հիվանդների հետ մարդը հիվանդանա սնկային որևիցե հիվանդությամբ։ Սամվել Արշակովիչ, Հայաստանում առավել շատ սնկային հիվանդության որ տեսակներն են գերակշռում և ինչով է դա պայմանավորված։ Հիմնականում բաժանում են երկու խմբի սպորներ արտադրող սնկեր և սնկեր, որոնք առաջացնում են կեղծ սնկային հիվանդություններ, որոնք սապրոֆիտ են, այսպես ասած, կարող են հանդիպել նաև առողջ մաշկի վրա կամ օրգան սիստեմների վրա և որոշակի պայմաններում կարող են դառնալ պաթոգեն և հիվանդները վարակվեն սնկային սնկի այդ տեսակներով, խոսքը դա կանդիդաների մասին է, առուցիչի կանդիդա ալբիկանս, պես որ բոլոր դա էլ առողջ մաշկի վրա կարող է հանդիպել։ Ինչպես են արտահայտվում։ Հիմնադությունները սնկային արտահայտում նայած իհարկե որ տիպի սնկով են ախտահարվում հիվանդները, որովհետև իրենք սնկային հիվանդությունները բաժանում են 3-4 հիմնական, ասենք, տարբեր հիվանդությունների, չնայած հարուցիչ սնկն են տարբեր տեսակի սնկերը, որոնք առաջացնում են տարբեր տեսակի ախտահարումներ։ Սնկերի այն տեսակը, որ ախտահարում է միայն վերնամաշկը, դրանք կոչվում են կերատոմիկոզներ, դրանք հիմնականում երկու հիվանդության դեպքում են լինում, դա մեկը գունափոփող որքինն է, մյուսը էրիթրազման է։ Գունափոփող որքինի դեպքում, որը միջալուծ շատ տարածված է բնակության շրջանում, արտահայտում է որոշակի գունավորման տեսքով, ասած ժողովրդի լաքաների տեսքով, որոնք չեն անհանգստացնում, բացարձակապես ուղղակի տարածվում են և ոչ մի վնաս չեն պատճառում։ Իրանք շատ լավ արևի ազդեցության տակ կարող են ընդհանրապես վերանալ, մնացած բոլոր դեպքերում նշանակվում է համապատասխան բուժում, օգտագործում են հակասնկային համապատասխան դեպորեկը, որ ինձ մոտ առանց հետևանքով դա անցնում է, դա կերատոմիկոզների շարքն է։ Երկրորդ շարքը դրանք դերմատոմիկոզների շարքն է, որոնք ամենածավալուն նոզոլոգիաները ունեն և ավենաշատ հանդիպող սնկային հիվանդություններն են։ Կան գործոններ, Սամվել Արշակովիչ, որոնք նպաստում էին սնկային հիվանդությունների այս կամ այն տեսակի զարգացմանը։ Դե կապված ներկա գործոններ հիմնականում դա խոնավությունն է, եթե մարդը հաճախակի քրտնում է, եթե շփում կա, որովհետև կան սնկային հիվանդություններ, որոնք անցնում են մարդուն, սնկային հիվանդություններ անցնում են մարդուն և մարդուց մարդ, և կարող են անցնել կենդանիներից դեպի մարդուն։ Գործոնները հիմնականում դրանք են, իսկ կանդիդայի դեպքում դա կա ուղղակի
Sunt ca roșmarturi, care au linie, luați voroșaki paimanera, sunt voroșaki hivanducionera, ca pe sunt șacara in diabet, hacea haki votnatatiri cartanele, zalkiri cartanele, honavucian arcavician depcom, care au linie arăceana sunt ca in hivanducioner. Asta se sunt ca ireucian, da, nume sunt. Linia antarum de marturi. Եթե 4 եղանակին ու չեն գնում անտառում սունկ հավաքելու, այսինքն պարտադիր որոշակի պայմաններում պետք է լինի խոնավություն։ Դրա համար ավելի շատ հաճախ վարակվում են հազարակական բաղնիկներից, լողավազաններից։ Դոկտոր, դուք նշեցիք, որ մարդուց մարդ եւս հնարավոր է վարակվել։ Դա այդ process-ը խնդրում եմ փոքր մանրամասնել։ Այսինքն մենք փոխհարաբերվում ենք եւ Անկամ իրար ասենք նույն անկողնում քնելուց կարող եմ բարակվել, հասկանեք, եթե ես դարձ սկզբում եմ ասեցի, թե լավոր եւ սպոր առաջացող սկերի տեսակները նա թեփի հետ, մազերի հետ, որը մնում է տարիներ կարող ամնա, նա կարող է լինի եւ այդ անկողնում եւ հատակի վրա եւ լողավազա, որտեղ որ լողասենյակում, տարիներ նա կարող ամնա։ Եվ այդ ընթացքում շփվելով հատելու դեպքում ինքը կարող է վարակվել սնկային հիվանդությամբ։ Կան սնկային հիվանդներ, որ վարակվում են, ասենք, կենդանիներից։ Հիմնականում, ասենք, երբ որ պահում են տնը շունը, կատույա, կամ ասենք, մնացած բոլոր, ասենք, կենդանիների մոտ դա կարող է առաջանալ հիվանդության տեսակ կա, որը կոչվում է տրիխովիզիա, հատկապես երեխաների մոտ, որ ընդանում է բավական երկարատեփ, հատկապես երբ որ դա վարակվում են, ասենք, գլխի մազածածկ շրջանը, մազաթափության բան արտահայտումը, եթե կոնկրետ ես հետաքրքրի, ես կարող եմ ավելի մանրամասն այդ հարցի մասին զրուցել ձեզ հետ։ Դոկտոր, ուզում եմ առավել մանրամասն խոսենք հայտնաբերման, ախտորոշման և բուժման մեթոդների մասին։ Ինքը շատ բազմատեսակ է եւ իր սֆերան գործողությամբ շատ մեծ է համարվում, էլի։ Նայած նորից եմ կրկնում, սնկի որ տեսակով է վարակվում մարդը, բայց ամենաբնորոշ արտահայտությունը ախտահարված օջախը տարբեր մեթության կարող է լինել, կարող է լինել նաև երկրորդային ինֆեկցիայով բարդացած տրախակալմամբ, ինքը շրջակա առողջ մաշկից խիստ սահմանազատված է։ Ես անգամ շատ հաճախ ասում եմ, որ ոնց որ դնում եք ախտահարված մաշկը առողջ մաշկից, ոնց որ մատիտով դնեք գծեք, այսինքն եթե կլոր է տողակը կա, դա միանշանակ միանգամից երբ որ սկսում է նայարդի մեծանալը, նա միշտ շրջակա առողջ մաշկից խիստ սահմանազատված, անգամ եթե լինում է գլխի մազածած շրջանի վրա, հարթ մաշկի վրա, ոտնաթաթերի վրա, իհարկե ինքը կարող է լինել եւ իրեն թեփոտվող տեսակը, կարող լինել բշտիկային տեսակը, կարող լինել ընդհակառակը առաջանալ վերնամաշկի բավական մեծ դեֆեկտներ կապված սնկային հիվանդության հետ։ Սա է պատճառը։ Իսկ կոնկրետ հետազոտություններ։ Կոնկրետ հետազոտություններ, նախ առաջինը պետք է նայի մասնակետը, իհարկե դերմատոլոգի մասին է խոսքը, որից հետո ուղարկվի, համապատասխան լաբորատոր հետազոտման սնկերի հայտնաբերման համար։ Չնայած բուժման առումով, իհարկե, եթե չենք ասում խորանից սնկային ախտարումները, մնացածը հատկապես դերմատոզները եւ կերատոզները, կերատոմիկոզները բուժում են համարյա նույն դեղորայքային միջոցներով։ Իսկ կան սնկային հիվանդություններ մաշկի, որոնք ցավոք սրտի անբուժելի են կամ երկարատև բուժում են պահանջում մի քանի փուլերով։ Խոսքը վերաբերվում է միմիայն խորամիստ միկոզներին, նրանք ակտինոմիկոզների շարքն են, որոնք իհարկե շատ երկարատև, տարիներով եւ բուժման ոչ այդքան, ասենք, հնարավոր է դրական էֆեկտիվության։ Իսկ ժառանգական բնույթ կրում է։ Ժառանգական բնույթ ոչ, չի կրում նա։ Շատ լավ, Սամվել Արշակվիչ, նաև շատ տարածված է, որ սնկային հիվանդությունները հատկապես ակտիվանում են որոշ քրոնիկ հիվանդությունների դեպքում, կխնդրեի ձեր մեկնաբանությունը, ձեր գնահատականը, որքանով են, հա, այդ տարածված լուրերը համապատասխանում իրականությանը, եւ եթե այո, ապա որ քրոնիկ հիվանդությունների դեպքում է հնարավոր է, որ ակտիվանան նաև սնկային հիվանդությունը։ Առաջին հիվանդությունը, որը ցանկանայի դա նշել, իհարկե դա շաքարային դիաբետն է, որը հատկապես խիստ արտահայտվում է տղամարդկանց մոտ դիաբետի դեպքում, կոնկրետ առաջանում են հիվանդների մոտ թլպի շրջանում կտրվածքներ, նեղացումներ, փառակալում,
Եվ շատ հաճախ ասում եմ այն խոսքը, եթե եթե ջերմաչափը ցույց է տալիս բառն ջերմությունը տղամարդու մոտ նշված շրջանում առաջացած փոփոխությունը ծառայերտին խոսում է շաքարային դիաբետի մասին, դա հիմնականում կլինիկական լեզվով կոչվում է բալանիտ, բալանոպոստիտ նման ախտորոշմամբ, կլինիկորեն պատկերը կտրվածների տեսքով, փառակալման տեսքով, քոր թելիպի նեղացմամբ, նման ձևերով է արդ, այսինքն հիվանդը երբ որ գալիս է, առաջերտին ես նայելուց հետո ուղարկում եմ ստուգեք ձեր արյան մեջ գլյուկոզայի պարունակությունը, որից հետո նոր նշանակվում է համապատասխան սնկային բուժում, շատ հաճախ հայտնաբերվում է, որ նա ունի շաքարային դիաբետ, անգամ ինքը չիմանալով այդ մասին։ Հիմնականում, այսինքն շաքարային դիաբետի զուգահեռ հնարավոր է տղամարդկանց շրջանում նաև… Իսկ կամաց մոտ հիմնականում ծալքերի շրջանում, մեծ ծալքերի, թե վատակերի, կրկագեղձի ծալքերի շրջանում նույնպես շատ հաճախ շաքարային դիաբետի ժամանակ կարող է առաջանալ կանդիդոս։ Որ դեպքում է, որ սնկային հիվանդությունները պահանջում են ստացիոնար բուժում։ Դա հիմնականում հիմա մի փոքր այլ է, օրինակ վերեն լավ են 5 ուրիշների դարաշրջանում, գլխի մազածած շրջանի տրիխոֆիցիաների, միկրոսպորիաները պարտադիր ձևով մոտ 40 օր մենք պահում ենք բուժման մեջ, հատուկ մենք միկոլոգիական բաժանմունք ունենք, որտեղ պահում ենք եւ ստանում են հիվանդները հատուկ ստացիոնար բուժում։ Դա առաջանում է նետ հիվանդությունները եւ լինում է հարթմաշկի շրջանում, հիմնականում հիվանդները վարակվում են շներից, կատուներից կամ տարբեր տեսակի կենդանիներից, նրանք կարող են վարակվել այդ հիվանդությամբ։ Հարթմաշկի շրջանում նորից նույն ձևով շրջակամաշկից սահմանազատված հիպերեմիկ թե պոտոֆոբրոկային օջախներ եւ քորի խիստ զգացում։ Իսկ գլխի մազածած շրջանում հատկապես ծնողները պետք է ուրشادի լինեն երեխաներին, որտեղ մինչև հիմա էլ բավական հաճախ հանդիպում են գլխի մազածած շրջանի սնկային ախտահարումները, առաջանում են նշված շրջանում մազերի թափվում են, բայց ոչ թափվում են լյովին, այլ ոնց որ ասենք խոտը որ հնձում է, որոշակի բարձրությամբ մնում է, մազերը կոտրվում են ուղղակի, նման բարձրությամբ է, մազերի խիստ սահմանազատված, նորից ախտահարված օջախ, իհարկե լինում է նաև իրում մյուս դեպքերը, երբ որ բարդանում է երկրորդային թարախային օջախներով։ Նման դեպքերում այն ժամանակ մենք անկեղծ 40 օր պահում էինք, անգամ այդ մազերը, որ խոզում էին, դա մենք այրում ենք, որպեսզի կատուները չվարակվեն, ասենք աղբամանը չնետվին, դրանք չվարակվեն եւ նորից որ երեխաները չհիմանդանան։ Եվ մենք նշանակում ենք ամբողջական մազածած գույթի գլխի մաքրում ենք եւ նշանակում ենք համապատասխան երկարատև հակասնկային բուժում ենք նշանակում։ Իսկ հիմա մի փոքր ավելի վիճակը բարդ է դարձել, հա, կան նոր դեղորայքներ, նույն ամբուլատոր բուժումը կարող է կատարել մայրը, ծնողները տանը, իհարկե բժշկի հսկողության տակ։ Տեսեք, Սամվել Արշակովիչ, մենք խոսեցինք, որ որոշ քրոնիկ հիվանդությունների դեպքում կարող են իհայտ զուգահեռ նաև սնկային հիվանդությունները։ Ուզում եմ հարցս փոխակերպել նաև, այ սնկային հիվանդությունների դեպքում հնարավոր են զարգանան այլ հիվանդություններ, կարող են նպաստել սնկային հիվանդությունը այլ հիվանդությունների զարգացմանը։ Խորամիստ սնկային հիվանդությունների ժամանակ, մնացած բոլոր դեպքերում կոնկրետ ինչ հիվանդությունների կարող են նպաստել։ Գիտեք ինչ, այդ հիվանդությունները այնքան հազվադեպ են հանդիպում եւ այնքան քիչ են, երևի ասեմ բուժական աշխատանքների ընթացքում երևի ունեցել եմ ընդամենը 3-4 դեպք ենք ունեցել այդ հիվանդությունների հետ կապված, ընդհանուր օրգան սիստեմների ախտահարումով, աղիների ախտահարումով, նման ձևով։ Սամվել Արշակովիչ, եւ ամփոփելով մեր զրույցը, բնականաբար ցանկացած հիվանդության բուժման, դեղորայքային բուժմանը զուգահեռ նաեւ բժիշկները որոշակի սննդակարգ են, հա, պահանջում, որպեսզի պացիենտը որոշակի սննդակարգին հետևի, հա, բուժմանը զուգահեռ, որպեսզի երկուսը միասին նպաստեն այդ բուժմանը։ Տվյալ դեպքում, սնկային հիվանդությունների դեպքում կա հատուկ սննդակարգ, որին պետք է հետևել։ Ոչ, կարող են հիվանդները ամեն ինչ օգտագործել, ուղղակի ստանալ համապատասխան հակասնկային պրեպարատները, համապատասխան արտաքին բուժումները, եւ հիվանդությունը կբուժվի լիովին, բայց
Ca vor mi baiți vor să zumem zeci harți să da ait masin xosel. Bujur mă parta dir pete că dar vi bolor de să ki sam higienic mijos neri girat ma. Așa încă neșpat hivan di ancorina bolor neșna șorere bolor pete că hata ca sing bagni hivan. Rang bolor pete că hakuste pete că iar că în sunașan dacă la vascita cam ieratsnelu a gita hartukov hartukel bolore da klini iarke naskinerna nerknashorerna ankognu spitakeren isk vagnikum vorder vor iarke mashtapes khonavutyunu te pahpanvum a petke mshakel khlorakiri cam ete chka khlorakir gone sovorakan javeli lutsetov et hataka ban ambogche petke ieratsvi koshiknere petke partadir drank հացախով կամ ֆորմալինի լուծիթով պետք է մաքրվեն, որից հետո նոր, որ հիվանդը նորից կրկնակի վարակ չունենա, իսկ դա զուգահեռ պետք է կատարվի։ Շնորհակալ եմ, դոկտոր, շնորհակալ եմ հետաքրքիր և այժմյական զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։